հայր տաճարի երգչախումբը շատ հին արմատներ ունի, 1951 թվականից է գալիս, արդեն շուրջ 70 տարեց ավել։ Անցյալ տարի արդեն 10 տարին լրացավ, ինձ համար շատ մեծ պատասխանատվություն էր, որ արդեն այս տարիների ընթացքում կարողացա եւ ինքս իմ ինձ համար ձեռք բերում էր։ Բնականաբար շատ մեծ հաճույք է, շատ մեծ բերկրանք է լինել, մասնակցել պատարակներին, շարականների սամոսերգությունը, կիրակյորա պատարակները, քո մի մասնիկն է դառնում, ու անկեղծ ասեմ, հիմա արդեն ես չեմ կարող առանց պատարակների։ Մայրաթորում երկել է, ես արդեն եվս 10 տարի երկել եմ տարբեր եկեղեցիներում։ Մայր տաճարում հոգևոր առումով կարող եմ ասել փոփոխություններս այն էր, որ հոգևոր գիտելիքներով պատրաստված ես եկել եմ մայր տաճար, բայց կարծես թե մայր տաճարը այն վայրը ինձ համար եղավ, որտեղ ես թրծվեցի որպես քրիստոնյա։ Մասամբ արդեն կազմը նոր է։ Նախապատվությունը տրվել է լավ երաժիշտներին, լավ երգիչ երգչուհիներին ու բնականաբար երիտասարդ, որտեղ մրցույթին չեն էլ գա տարիքով ավելի մեծերը։ Բնակները շատ սրտացավ, շատ հոգատար են վերաբերվում նորերին բոլոր առումներով։ Եվ որ արագ ինտեգրվեն խմբին, արագ ստեղծագործությունները սովորեն, ես նման հրահանգ կամ խնդրանքով չեմ դիմել իրենց, բայց դա այդպես ինստինկտյան ստացվում է, ինչի համար շատ ուրախ եմ ես։ Ես Արցախից եմ, մայր տաճարում երգում եմ ընդամենը 2 ամիս։ Իսկ մինչ այդ երգում էի Ստեփանակերտի Սուրբ Հակոբ եկեղեցում 2012 թվականից, իսկ 17 թվականից երգչախմբի ղեկավարն էի։ Պատերազմից հետո 10 ամիս ընդհանրապես ոչ մի եկեղեցում չեմ երգել, շատ դժվար էր, եւ Facebook-յան հարթակում միամիտ պատահել եմ հայտարարությանը Մայրաթորի տեղադրված, եւ միանգամից հասկացել եմ, որ պետք է դիմեմ։ Ճիշտն ասած, չէի մտածում, որ պետք է ընդունեին, առանց պատրաստվելու գնացել եմ եւ տիրոջ կամքով ընդունվել եմ։ Ամուսնացել եմ։
Մարտաճարում նվագել եմ 4 տարի մնացած ժամանակը, քանի որ արդեն վերանորոգում էր գնում, մենք Սուրբ Գայանե վանքում ենք նվագել, բայց բնական է, որ մարտաճարի ակուստիկան դա անկրկնելի է, քանի որ դու յուրաքանչյուր ինչ որ մի անկյունից կարող ես մի ձայն հանել եւ ինքը ամբողջ տաճարում լսվում է, որը որ մեզ ասում էին, որ այս բացումից հետո շատ ավելի կատարյալ պետք է լինի։ Պարքաստո վերջապես դռները կբացվում այդ տաճարի, ինչպես ամբողջ ազգը, մեր ժողովուրդը բոլորս անհամբեր սպասում ենք, վերջերս նաև ուսումնասիրում էի Օծման կարգը, հա, այն բաժինը, որը մենք ենք երգում, ես երբևէ առիթ չեմ ունեցել որևէ եկեղեցու Օծմանը մասնակցելու, հատկապես այդ տաճարի վերաօծմանը, ուսումնասիրեցի ուրեմն շարականներ ու շատ հետաքրքիր, ինձ համար դա իհարկե իմ անձնական կարծիքն է, ինչ որ աղբյուր չեմ կարողացել գտնել այս առումով, ուսումնասիրելու համար մենք օծումը սկսում ենք մի շարականով, որը եթե թույլ կտաք մի ընդհանրը վերնագիրը ասեմ, երգում ենք զողորմության քո դուրն բաց մեզ տեր, այս շարականը մենք երգում ենք նաև մկրտության ժամանակ, սա մարտիրոսած շարական է եւ կարծում եմ յուրաքանչյուր քրիստոնյա գիտակցում է, որ մկրտվելով, քրիստոնյա դառնալով մեզ սպասվում է մարտիրոսության ճանապարհ միջև հարություն, եւ այստեղ Օծման կարգի մեջ մենք նաեւ ունենք շատ հետաքրքիր նաեւ շարական, որը ես շատ-շատ սիրում եմ, իհարկե Առաքելո աղավնոն ենք երգում, որը ամբողջությամբ հոգեգալստյան խորհուրդը ունի, մենք երգում ենք Թագավոր գոլով շարականը, որը ծաղկազարդի շարական է, կարծես նոր ծաղկազարդ պետք է տեղի ունենա, մարտաճարի դռները պետք է բացվեն որպես Երուսաղեմ, Քրիստոսը մուտք պետք է գործի, եւ հետո մենք դա եզրափակելու ենք Լուսավորյա Երուսաղեմ շարականը, որը մենք բոլորս գիտենք, երգում ենք Սուրբ Ծննդյան ուրեմն ճրակալույցի պատարագին, այնուհետև հրաշափառ հարության պատարագին ընթացքում ենք երգում, այլի ճրակալույցի պատարագին, ուրեմն այս շարականն էլ դա իհարկե իմ անձնական կարծիքն է, կարծես թե Սուրբ Ծնունդից միջև հարություն, հա, ամբողջ նում է այս ամբողջ ընթացքը։ Մայրաթոռը իմ համար միշտ մի ուրիշ մեծություն է, մի ուրիշ սրբություն է ինձ համար։ Ապրել ենք մենք մայրաթորի դիմաց, պապիկս շատ հավատքով մարդ էր, եւ միասին միշտ հաճախել ենք, եկել ենք մայրաթոռ, մայրաթորը իմ համար հետո դարավ արդեն տան նման մի բան։ Հիմա ոնց որ ուրախություն է մեզ նորից վերադառնալ տուն։ Տաճարի վերաբացումը հետաձգվեց, արդեն ներքուս շատ սենց ինչ-որ ընկճված զգացողություններ էր առաջ գալիս, ոնց որ դու շատ մեծ սպասումով պիտի գնաս տուն, բայց ոնց որ չի ստացվում քո տուն գնալը։ Իհարկե շատ հաճելի է ուրիշ եկեղեցիներում երգել, պարբերաբար դա նույնիսկ պետք է, անհրաժեշտ է, բայց մայր տաճարը մեր դարավոր այդ պատերը, մեր դարավոր ամեն ինչ տեսած եկեղեցին, ընդդեղի մասշտաբը, ընդդեղի ատմոսֆերան շատ ուրիշ է եւ ոչ մի բանի հետ համեմատելու չի։ Վստահ եմ, որ ցանկացած բարեպաշտ հավատացյալ անձնավորության համար մայրաթորը երևի թե ամենակարևոր կետն է կյանքում, նույնիսկ դժվար է դրա մասին խոսել, որտեվ այն ամենապարզ եւ կարևոր բաների մասին դժվար է խոսել, առանց դրա չի լինի։ Թրթիրով սպասում է բոլոր առումներով։
պրոֆեսիոնալներ են, երաժիշտներ կան, օրինակ օպերայի լավ երգիչներ են ունեցել ժամանակին, հատուկ եկել են, որ իրենց ձայնը հղկվի, որովհետև մեր հոգևոր երաժշտությունը հղկող հատկություն ունի։ Արդեն ամառվա ամիսներից սկսած փորձերի ենք մասնակցում, շատ լուրջ պատրաստվում ենք, քանի որ պիտի մատուցվի ոչ միայն պատարակ, այլ պատարակից դուրս առանձին մասեր, որոնք մեզ առանձին հիմա տրվել են, և մենք պատրաստվում ենք, դա պետք է ամբողջը լինի բարձր մակարդակի վրա, և կարծում եմ, որ կհասցնենք։ Մարտաճարը բոլոր հայ քրիստոնյաների համար ամենանվիրական տեղն է, և անգամ Արցախում մենք սպասում ենք, որ շրջափակումը պետք է ավարտվեր, և մենք ներկա լինեինք վերահոցմանը և Միրոնի օրհնության կարգին։ Ճիշտ ասած, չենք սպասում, որ այս իրավիճակում և այս կարգավիճակով պետք է ներկա գտնվեինք, բայց այնուամենայնիվ շատ մեծ հպարտություն եմ ապրում, որ պետք է անդամ լինեմ այդ մեծ իրադարձությունների։ Վեհապարի հետ հերթական մեր հանդիպումների ժամանակ վեհապարն ասեց, քարը ինֆորմացիա է պարունակում իր մեջ, պատկերացնում եք հետագայում վերծանվեն ձեր երկեցողությունը, ձեր աղոթքները, այսինքն սա նաև կոչ էր, որ մենք ավելի աղոթական վիճակում լինենք և փորձենք կենտրոնանալ անպայման պատերակի ողջ ընթացքին։ Շատ հետաքրքիր էր այս, և խորուրդ էր, և խրատ էր, և ցանկություն էր, և նաև պատասխանատվության կոչ էր։ Վեհապարը ամբողջ այդ երաժշտական գիծը, լավ զգումը, և մենք հանդիպումներ իհարկե ունենում ենք, և նա միշտ ինչ-որ մի խորհուրդ է տալիս, և աշխատում ենք, մենք իհարկե այդ խորհրդին հետևենք, և այնպես լինի, որ իր խոսքը մենք կատարենք, քանի որ ինքը կողքից լսում է, մենք շատ անգամ նույնիսկ ինչ-որ մի բան կարողա չնկատենք կատարելու ժամանակ, այդպես է, բայց ինքը լսում է և շատ ուշադիր է։ Եվ հետաքրքիրը մի բան էլ ասեմ, քանի որ մենք երգեհոնահարներս միշտ ինչ-որ մի ձայնը տալիս ենք, երբ որ կամ երգչախումբը մտնի, կամ մենակատարը մտնի, և կան մասեր, որ վեհապարն էլ մտնում է, և ինքը առանց այդ նոտան հնչողությունը լսելու շատ անգամ ճիշտ մտնում է, մեր օգնությունը պետք էլ չի լինում։ Օրհնությանը ես էլի մասնակցել եմ, կարծեմ նույնիսկ երկու Միրոն օրհնություն եմ անցկացրել արդեն երգչախմբի կազմում, բայց վերաոցման ընդհանրապես եկեղեցու օծման արարողությունը առաջի անգամ է իմ համար, բնականաբար իհարկե շատ պատասխանատու միանշանակ, բայց մյուս կողմից շատ սպասված, և որովհետև իհարկե դա մայրաթորն է, և իհարկե մեր վեհապար հայրապետի հետ շատ չափազանց կարևոր իրադարձություն պետք է
անցկացնենք եւ լինել այդպիսի մասշտաբային իրադարձության մասնիկ, մենք նաեւ ես մասնակցեցի սրբադասման արարողությանը, ելի երևի թե կարելի է համեմատել իրար հետ մասշտաբային առումով, նույն զգացողություններ, այսինքն դու մի հատ մեծ ու հրաշագեղ արարողության պետ, մարաղության մասնիկ պիտի լինես, որը ամբողջ աշխարհում, ամբողջ հայ ժողովրդի համար, ամբողջ քրիստոնյա ժողովրդի համար, ամբողջ աշխարհի քրիստոնյա ժողովրդի համար շատ կարևոր իրադարձություն է։ Ինձ թվում է մենք այս ամենի պատասխանատվությունը, կարևորությունը, բախտավորությունը կզգանք մի քիչ ավելի հասուն տարիքում, որտեվ քանի դու էպիկենտրոնում ես, երբեմն չենք զգում շատ բաներ, չենք տեսնում շատ բաներ, չենք պատկերացնում։ Հետո տարիներ անց հետահայաց մենք կանդրադառնանք այս թեմային ու կհասկանանք ինչքան կարևոր տեղում ենք եղել, ինչպիսի կարևորագույն միջոցառումների ենք մասնակցել եւ ինչքան կարևոր է եղել մեր լուման այդ ամենում։ Մենք առաջինը քրիստոնեություն ընդունած ժողովուրդ ենք, բնականաբար այս կարգավիճակներ պետք է լինի ամենահեղինակավորը։ Միշտ խնդրում եմ երկչախմբի անդամներին, որպիսի իրենք էլ հասկանում են, ընկալում են, բայց շատ ավելի խորությամբ դա հասկանան եւ նույն խորությամբ, սրտացավությամբ, հոգատարությամբ եւ խոնարությամբ կատարեն իրենց ծառայությունը։